4-րդ դասարան, դաս 1-ի Ց։ Աշխատում ենք կարդալու վրա։ Սովորում ենք, թե ինչպես ենք արտասանելու OA եւ OU տառակապակցությունները։ OA տառակապակցությունը միասին կարդում ենք O. O. Road, coat, toast, loaf, soap, oak. Սովորում ենք բառերը։ Study the words. Սովորում ենք բառերը։ Together, հավաքվել, to sit, նստել, to watch, դիտել, soap opera, սերիալներ, newspaper, թերթ կամ ամսագիր, hobby, զբաղվածություն, սիրելի զբաղմունք. In the living room. Հյուրասենյակում. Look at the picture. Նայիր նկարին. This is our living room. Սա մեր հյուրասենյակն է. It is large and cozy. Այն ընդարձակ է եւ հարմարավետ. We like it very much. Մենք այն շատ ենք սիրում. Every evening our family gathers in the living room. Ամեն երիկոն մեր ընտանիքը հավաքվում է հյուրասենյակում. This is my mother. Սա իմ մայրն է. She is sitting on the sofa in front of the TV set. Նա նստած է բազմոցին, հեռուստացույցի դիմաց. She is watching TV. Նա հեռուստացույց է դիտում. Every evening at 8 o'clock, she watches a soap opera. Յուրաքանչյուր երեկոյան ժամը 8-ին նա դիտում է սերիալ. My father isn't watching TV now. Հայրս այժմ հեռուստացույց չի դիտում. He doesn't like soap operas. Նա չի սիրում սերիալներ. He is sitting in the armchair and reading a newspaper. Նա նստած է բազկաթոռին եւ կարդում է թերթ. The little girl on the carpet is my sister. Գորգի վրայի փոքրիկ աղջիկը իմ քույրն է. She is watching TV. Նա դիտում է հեռուստացույց. She isn't reading a newspaper. Նա թերթ չի կարդում. She is playing with her cat. Նա խաղում է իր կատվի հետ. I'm not in the living room now. Ես այժմ հյուրասենյակում չեմ. I am in my room. Ես իմ սենյակում եմ. I am playing computer games. Ես խաղում եմ համակարգչային խաղեր. It is my hobby. Սա իմ սիրելի զբաղմունքն է. Remember, հիշենք. With նշանակում է հետ. She is playing with her cat. Նա խաղում է իր կատվի հետ։ Վարժություն 8. True or false? Ճիշտ է թե սխալ? Our living room is large and cozy. Մեր հյուրասենյակը մեծ է եւ հարմարավետ։ Ճիշտ է։ It's true. We don't like our living room. Մենք չենք սիրում մեր հյուրասենյակը։ Սխալ է։ It's false. My mother is sitting in the armchair. Մայրս նստած է բազկաթոռին։ Սխալ է, it's false. My father is reading a newspaper. Հայրս կարդում է թերթ։ Ճիշտ է, it's true. My little sister is watching TV. Իմ փոքրիկ քույրը հեռուստացույց է դիտում։ Ճիշտ է, it's true. I'm in the living room too. Ես նույնպես հյուրասենյակում եմ։ Սխալ է, it's false. I'm playing computer games. Ես խաղում եմ համակարգչային խաղեր։ Ճիշտ է, it's true. Վարժություն 9. Answer the questions. Պատասխանեք հարցերին. What room is it? Սա ո՞ր սենյակն է. What is my mother doing? Ինչ է անում մայրս? Where is my mother sitting? Որտեղ է նստած մայրս? Where is my father sitting? Որտեղ է նստած հայրս? What is he doing? Ինչ է նա անում? Where is my sister? Որտեղ է քույրս? What is my sister doing? Ինչ է անում քույրս? I am in the living room. Ես հյուրասենյակում եմ։ Պատասխանները չեմ ասում, որովհետև բոլորն էլ վերցնելու եք նույն տեքստից։ Վարժություն 10. Make up sentences of the mixed words. Կազմեք նախադասություններ խառը բառերից. Our, մեր, every, յուրաքանչյուր, family, ընտանիք, evening, երեկո, in, մեջը, gathers, հավաքվում է, living room,
հյուրասենյակ, the հոդեմ։ Ինչպես նկատեցիք, բառերը համապատասխանում են մեր տեքստի նախադասություններին, հետևաբար նախադասությունը նույնպես լինելու է տեքստից. Every evening our family gathers in the living room. Յուրաքանչյուր երեկոյան մեր ընտանիքը հավաքվում է հյուրասենյակում։ Sofa բազմոց, my in, sitting նստած է, on վրա, the հոդե, mother մայրս, is օժանդակ բայն է։ My mother is sitting on the sofa. Մայրս նստած է բազմոցին։ At every 8 evening she o'clock watches soap opera. Every evening she watches a soap opera at 8 o'clock. Յուրաքանչյուր երեկոյան նա դիտում է սերիալ ժամը 8-ին. Father watching not TV is my. My father is not watching TV. Հայրս հեռուստացույց չի դիտում. Little playing her with cat, my is sister. My little sister is playing with her cat. Իմ փոքրիկ քույրը խաղում է իր կատվի հետ. Am in not the I now living room. I am not in the living room now. Ես հյուրասենյակում չեմ հիմա. Ինչու չեմ գրում այս բոլորը, որովհետև բոլոր նախադասությունները վերծված են տեքստից։ Այս վարժությունները առիթ են ևս մեկ անգամ տեքստը կարդալու և դրա վրա աշխատելու համար։ Վարժություն 11. Complete the sentences. Լրացրեք նախադասությունները։ Every evening our family gathers. Ամեն երեկոյան մեր ընտանիքը հավաքվում է։ Ես միայն կթարգմանեմ նախադասությունները և կթողնեմ, որպեսի ինքները տեքստից ընտրեք պակասող բառերը։ My mother is sitting on the sofa. Մայրս նստած է բազմոցի վրա։ Every evening at 8 o'clock she, յուրաքանչյուր երեկոյան ժամը 8-ին նա, my father is sitting in the armchair and, հայրս նստած է բազկաթոռին և, he does not like, նա չի սիրում, my sister is sitting on the carpet and playing, քույրս նստած է կարպետին և խաղում է, I'm playing, ես խաղում եմ։ Սիրելի չորրորդցիներ, խնդրում եմ կոմենտներում նշեք, թե այս պահին դպրոցում որ դասն եք անցնում, որպեսի ծրագրից ետ չընկնենք։